Սիրիայի Արաբական Հանրապետությունը չի հետևի Ֆրանսիայի օրինակին, այսինքն հայոց ցեղասպանության մերժումը քրեականացնող օրինագիծ չի ընդունի։ Եթե Սիրիայի իշխանությունը նման քայլի դիմի, ապա որոշումը կընդունի հարցը ուսումնասիրելուց հետո։ Սիրիայի Արաբական Հանրապետության դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատար Մամուն Հարիրին այսօր Երևանում իշխանորակալությունը հայտնեց Հայաստանի իշխանություններին աջակցության համար։ Ըստ Մամուն Հարիրի, Սիրիայում տեղի ունեցածը արտաքին ուժերի ճնշումների և սադրանքների արդյունք են, որի ազդեցությունն իրենց վրա զգում են նաև Սիրիայի հայ համայնքի ներկայացուցիչները։ تعامل فوضى ليست تجاه الأرمنية المنطقة يرب كاوسان يرابيجاك ستغسوي أبا دجوار كلني ոչ միայն هاي همانكي أيلف أمبوخش تارات أشرجاني همار ديفاناجيتا هاموزواتس է, որ իր երկրում իրավիճակը կկայունանա ազգային երկխոսության և միասնության արդյունքում։ من أجل الوصول Պետք է հասնել համագործակցության այնպիսի ձևաչափի, որն ընդունի ժողովուրդը և լինի այնպես, ինչպես առաջ էր։ Հայաստանում Սիրիայի Արաբական Հանրապետության դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատար Մամուն Հարիրին այսօր ցավով նշեց, որ Սիրիայի և Թուրքիայի միջև այլևս չեն կարող լինել նախկին բարեկամական հարաբերությունները։ Թուրքիան կորցրեց արաբական երկրների վստահությունը։ Իդեպ դիվանագետն այսօր խոստովանեց, որ Սիրիայի բնակչությունը մեծ սխալ է գործել չհետևելով Սերժ Սարգսյանի տատիկիային խոսքերին, թե թուրքերին չի կարելի վստահել, իսկ թե դիվանագետին ինչպես է հասել Սերժ Սարգսյանի տատիկի խոսքերը, նա չմանրամասնեց։ Տաթևիկ Ազիզբեկյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։